Ողջույն ռադիոլսով բարեկամներ, ողջույն հարգելի հայրենագիցներ։ Ողջ սփյուռքի հետ ռադիո Այքը խիստ մտահոգ է Ղարաբաղյան հակամարտության շփմանքից ընդեղ ունեցող ռազմական գործողություններ ունեթ եւ միաժամանակ լավատեսենք, որ միջազգային հանրությունը գփերե իր աջակցությունը։ Այնուամենայնիվ սիրելիներ, հույսը տնենք մեր վրա։ Ինչպես Արցախի հոգևոր թեմի առաջնորդ դերբարքեւ արքեպիսկոպոս Մարդիրոսյանը ասավ. Մենք պետք է ապավինենք Աստծո, հույսը տնենք մեր վրա։ Մեր կորձը արդար է, մենք պատերազմ չենք սկսած, բայց պետք է ամեն ինչ անենք, որ պաշտպանենք մեր ազատությունը, մեր սահմանները, եւ ատիգա պիտի իրագործենք։ Ողջ սփյուռքը զորագոչի ենթարկված է Ղարաբաղի գողքին, եւ միական ոգիով, գամքով ու հավատքով պատրաստ է օժանդակելու Ղարաբաղին ամեն իմաստով, հայտնեց նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին կաթողիկոս Ղարաբաղի նախագահին Դիար Փագո Սահակյանին։ Ռադիո Այքի անունով գաղութենք, որ շուտով կթաթրի լարված գործողությունները եւ Արցախը դարձյալ գաբրի խաղաղ։ Կցավակցինք բոլոր Արցախի հայ ծնողներուն հետ, ովքեր իրենց զինվոր զավակները կգործնեն շփմանքի ձին վրա։ Մեր բարձր ոգիով, Ռադիո Այքի անունով եւ համայն լսարանով կսադարենք Արցախին եւ հայ ժողովրդին։ Խաղաղ երկինք քեզ Արցախ։ Ռադիո Այք, Շաքե Մանգասարյան։